Բարինդ մեզ, թորգոմ Սարեդարյան, ինքնանալու գիտությունը, ներածություն, խոսք անհունության։ Նոր կտակարանի հունական օրիգինալում Հովանես Ավետարանչի գրքում նշվում է, իսկ զբանը եղել է լոգոսը, որը հին փիլիսոփաների մոտ նույնացվում էր աստվածային խոսքի հետ։ Ռուսները, լոգոսը սարքելով խոսք, ավելի պրիմիտիվ դարձնելով, հայտարարեցին, որ սկզբում եղել է խոսքը։ Հայներ, որ ունենալով իր նախնիների պահպանած գենետիկ հիշողությունը, հույների օրիգինալ լոգոս արտահայտությունից բարձրանալով, լոգոսը թարգմանեցին։ Ի սկզբանե բանն է եղել, բանը ասոմոտ էր, բանը աստված էր, ամեն բան նրանով եղավ և առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, բանը կյանքն է։ Հին եգիպտացիները պնդում էին, որ աշխարը, տիեզերքը սկզբում ամբողջական էր և հետո բաժանվեց, և ամեն մի բաժանված տիեզերքում կորած մարմին, մարդ թե աստղեր, ձգտում են նորից վերամիավորվելու, ամբողջանալու։ Բաժանումը, ինքնացումը, անհատականացումը սկսվել է տիեզերական կանոնավոր դաշտի ազդեցության տակ, որը կոչվում է տիեզերական սեր։ Ամբողջության բաժանման, բայց նաև կայունության, համակարգային ամբողջության հիմքը սերն է։ Հերմես իմաստասերը պնդում է, ինչ վերևում է, այն էլ ներքևում։ Այսինքն, ինչ կատարվել է և այժմ շարունակվում է կատարվել տեզերքում միլիարդավոր տարիների ընթացքում, կատարվում է նաև ամեն մի մարդու մեջ նրա ներաշխարում։ Այն, ինչ մեր նախնիները կոչում էին նախասկզնական բան, Սարայդարյանը կոչել է անհունություն, որը սկիզբն ու վերջն է, ալֆան և ոմեգան, ինչպես ողջ տիեզերքի, այնպես էլ ինքնաճանաչման ճանապարհը բռնած ամեն մի մարդու համար։ Աստիճանական է մարդու անհունությունից, իսկ սկզբանեից նորից ավելի կատարելագործված անհունության գնալը։ Դրա համար մենք պետք է, որպես ազնիվ պեղող, ուսումնասիրող, թափանցենք մեր ներաշխարը, ուր մեր գլխավոր ուղեկիցը, մեզ ճանապարհ բացողը տիեզերական սերն է, որը անհատականանում է ինքն իրեն փնտրող անհատի մեջ, ձևավորելով նրա անհատականությունը։ Թորգոմ Սարայդարյանն ասում է. Թորգոմ Սարայդարյան, ներածություն։ Անհունությունն է այն աղբյուրը, որից սկիզբ է առել ամեն բան։ Անհունությունը էլեկտրականության կենթանի, գիտակից, ներկա, մշտակյաց մի օվկիանոս է։ Այն գոյությունն է։ Անհունությունը պատկերացնում է կամենում ու խոկում։ Գաղափարը խտանում է, առարկայանում և ստացվում են դրսևորվող ամբողջ աշխարհներ։ Բավական է, որ անհունությունը շունչ քաշի և աստիճանաբար հալչում են ձևերը, ինչպես սառցապրիկոր նովկիանոսում, ոչինչ չի մնում բացի անհունությունից։ Անհունությունը միասնություն է, աշխարը և ամեն գոյություն նման են օճարի պղպջակների անհունության մեջ։ Ամենավերջին ատոմն էլ իր դրսևորման ընթացքում իր մեջ պարունակում է անհունություն։ Անհունության այդ մասնիկը իրական ինքնությունն է, իր դրսևորման ցանկացած ձևում։ Անհունության այդ մասնիկը օրենքի, սիրո ու լույսի աղբյուրն է։ Դա ամեն ատոմի, մարդու, աստղային համակարգության կամ կոսմոսի ներքին միջուկն է։ Անհունությունը մեկն է, այն հաղորդակցվելու կարիք չունի։ Այն ինքը հաղորդակցումն է, միմյանց հետ հաղորդակցվելու կարիք ունեն մարմինները, բայց ոչ անհունությունը։ Ոչ, անհունությունը մեզանից ամեն մեկի ներսում, որովհետև մենք մեր ներքին անհունությամբ հանդերձ միասնականություն ենք կազմում ողջ անհունության հետ։ Մենք ապրում ենք անհունության դարում, երբ մարդը թռնում է դեպի անհունություն, դեպի իր մայրը։ Իրականում նա չի տեղափոխվում անհունության մեջ,
նա գտնվում է իր անսահմանության եւ անհունության հետ իր միասնության գիտակցման առաջխաղացքում։ Անհունության մեջ առաջխաղացման ամեն աստիճանը Միքայել է դեպի մարդու ներքին իսկությունը։ Անհունության նվաճման ամեն քայլը մեր ներքին անհունության ծավալման կամ մեզ անհունությունից անջատող պատրանքների հեռացման առաջխաղացքն է։ Նվաճել անհունությունը չի նշանակում տեղափոխվել մի տեղից մյուսը։ Դա նշանակում է վերացնել տիտության պատվարները մեր ներսում։ Մարդը մի կաթիլ է անհունության մեջ, քարացած պատրանքներով լի և ակնհայտորեն իր ակունքից կտրված։ Նա պարուրված էներգիա է անհունության ատոմի մեջ։ Նա պետք է ազատագրվի։ Մենք ազատել ենք ատոմը, պետք է ազատենք նաև մարդուն իր բանտից։ Մեր սեփական անհունությունը մեր գիտակցության սահմաններով է որոշվում։ Մեր անհունությունը ծավալվում է այն չափով, որքան թույլ է տալիս մեր իրազեկությունը։ Նվաճել անհունությունը նշանակում է ունենալ իրազեկության ավելի մեծ ծավալ, լինել ավելի պարզ ու անարատ։ Նվաճել անհունությունը նշանակում է խորացնելով ու բարձրացնելով ընդարձակել մեր գոյությունը և առերեսել մեր իրական ինքնությանը, տեզրագնացության դարը, որի մեջ մենք մտնում ենք մեր տեզրանավերով ու հրթիռներով։ Ներքին անհունության մեջ մարդու ու մարդկության որպես ամբողջության ներսում տեղի ունեցող իրադարձությունների արտապատկերն է։ Մենք հաղորդակցման գծեր ենք ուղարկում դեպի լուսին, Վեներա, Արև։ Իր ներքին անհունության մեջ նույնպես մարդը կամուրջներ է գցում բացվածքների ու ափերի միջև, որ դարերի վեր մնացել են միմյանցից անջատված։ Մարդը հիմա ի վիճակի ավելի հեշտությամբ հաղորդակցվելու իր կենտրոնական կրակի, իր կյանքի ակունքի, իր ներքին անհունությունում գտնվող սիրո ու լույսի հետ։ Դրա շնորհիվ է, որ նա կարող է թռչել դեպի ավելի լայն խավեր։ Հետաքրքրական է նշել, որ անհունությունը անշարժ է, միշտ առկա, բայց անհունության նյութականացված կողմն ակտիվ է շարժման մեջ ու փոփոխական, նմանապես և մեր մեջ։ Ներքին անհունությունը զուրկ է ակտիվությունից, հույզերից, մտածողությունից, ներքին անհունությունը վեր է պատրանքներից, դյութանքներից ու մայայից, իսկ մեր մարմինը հույզերն ու բանականությունը ակտիվ են, իսկական խաղաղությունը, իսկական երանությունն ու հրճվանքը ներքին անհունության բնութագրերն են։ Դա է պատճառը, որ ինչպես տեսնում ենք, նրանք, ովքեր հասնում են իրենց սեփական իսկությանը, խաղաղ ու հասարակ մարդիկ են, նրանք ուրախ են ու երջանիկ։ Անհունությունը մեկն է, որում մենք ապրում ենք, շարժվում ու ստանում մեր գոյությունը։ Կա միայն մի էներգիա, որը կարող է նվաճել անհունությունը, և այդ էներգիան սերն է։ Սերը դամակուր էլեկտրականության փոխակերպած անհունությունն է։ Դա միակ միջոցն է, որով մարդը կարող է դուրս գալ իր սահմաններից և մտնել իրեն ժառանգված անսահման անհունության իր անսահմանության մեջ։ Ատելությունը անհունության մարումն է, սիրո մարումը, կյանքի մարումը, որտեղ էլ մարի անհունությունը, լինի դա մեր սրտերում, մեր մտքերում, աշխարհում կամ կոսմոսում, վրա է հասնում տարապանքը, սահմանափակումը, մահը։ Անհունությունը լույս է, անհունությունը սեր է, անհունությունը ուժ է, անհունությունը կյանք է։ Ողջ բնաշրջությունը անհունության հաղթահարման և անհունություն լինելու գործընթաց է։ Մարդու իրական ինքնությունը անհունությունն է։ Մինչ վարվող կրակից դուրս են գալիս միևնույն բնույթի ու տեսքի հազարավոր կայծեր, նույն ձևով օյմ ազնվաբարու, անփոփոխից դուրս են գալիս բազմաբնույթ էակներ և նորից համալրվում նրա մեջ։